Վերջին օրերին, այո, ես ինքս ականատես եմ դառնում, որ տարբեր տեսակի պիտակավորումներ եւ տարբեր տեսակի գնահատականներ են հնչում հենց Սյունիքում ծավալված այդ գործողությունների մասնակիցների վերաբերյալ։ Առիթ ունեցել եմ ասելու եւս մեկ անգամ վերահաստատեմ, որ ինչպես է պատահում, երբ այս կամ այն մարզում օրինակ ծափողություններով են ողջունում իշխանության ներկայացուցիչներին, այդ մարզը լավն է, այդ մարզը այսպես ցանկալի է եւ հյուրային է, իսկ այնտեղ, որտեղ հնչում է իրենց համար ոչ ցանկալի խոսք կամ գնահատական, միանգամից այդ մարզին այսպես բացասական պիտակավորում կամ մեր հայրենակիցների վերաբերյալ ամենատարբեր գնահատականներ են հնչում, այդպես չի լինում։ Մենք ունենք մեկ հայրենիք, մենք ունենք հայրենակիցներ, որոնք այսպես բնականաբար յուրաքանչյուրը ազատ է իր կարծիքների, իր գնահատականների հնչեցման առումով։ Ես որևէ դեպքում բռնության այսպես կոչերը եւ այլն չեմ արդարացրել, անկախ նրանից ում էլ որ դա վերաբերելիս լինի, բայց պետք է հորդորեմ եւ կոչ անեմ նույն մեր իշխանության գործընկերներին, որ նրանք օբյեկտիվության սահմաններում լինեն իրենց գնահատականները հնչեցնելիս։